Վերադարձանք կորստից։ Եվ սպասում ենք աստղագուշակի մյուս վեցնյակին։ Եվ սպասում ենք աստղագուշակի մյուս վեցնյակին, կանգ առանք կշերքների վրա, այսպիսով կշերքները այսօր ձեր օրգանիզմը խոցելի է, իսկ հիվանդության բուժումը խնդրահարույց բացառված չեն վնասվածքներ հին և անսարք մեխանիզմների հետ առնչվելիս հնարավոր է դիմեք բժշկի օգնությանը, սակայն խորհուրդ է տրվում այսօր հրաժարվել վիրահատությունից, ցանկալի չէ շփումն անհավասարակշիռ մարդկանց հետ և ագրեսիվ կենդանիների հետ։ Բավականին ասպես տարօրինակ արտառոց հուշում էր այսօրվա, եթե հանկարծ առաջարկեն վիրահատություն, չհամաձայնեք այսօր այդ օրը չեմ։ Կարիճներ հնարավոր է ունենաք ռոմանտիկ հանդիպում այսօր, չափազանց լավ և հրաշալի օր կլինի լիովին կտրվելու և փոփոխության ենթարկելու համար։ Ձեզ ընկերների հետ հանդիպումը խոստանում է լինել հետաքրքիչ, ոչ բարենպաստ ժամանակ է կոլեկտիվ զբաղմունքների և միացյալ միջոցառումների համար, սակայն ստեղծագործական ասպարեզի նախաձեռնությունները հաջողություն կունենան։ Աղաղնավորներ, անձնական կյանքում կայունությունը կարող է խախտվել սիրելիի, անսպասելի ցանկություններից, ինչից էլ դուք հաճելիորեն կզարմանաք։ Օրը կլինի ընդարձակ և ծավալնուն, կհասցնեք անել բազմաթիվ գործեր, կունենաք մի շարք օգտակար և հաճելի այցելություններ, եթե իհարկե կարողանաք աշխատանքը շուտ ավարտել։ Այցելջուրներ, սպասվում է քրիտիկական օր, հնարավոր են տհաճարկածներ, վթարներ, հիվանդություններ, հաշվարկեք ձեր բոլոր քայլերը, որպեսզի թույլ չտաք չար ուժերի ներգործությանը։ Այս դեպքում չար ուժերը արդեն ինքներդ կհասկանաք, թե որոնք են։ Եթե մեքենայեք վարում, առավելագույնս ուշադրի եղեք ճանապարհին, հնարավոր է լինեն խնդիրներ կապված ընտանիքի անդամների կամ սիրելիի հետ։ Ջրհոսներ, սպասում է բավականին ուրախ և հաճելի օր, կասկածները, որոնք ձեզ կայցելեն օրվա վերջում ոչ մի հիմք չեն ունենա, ձեզ անհրաժեշտ է մի փոքր թուլանալ և հանգստանալ, վայելեք այս հիանալի օրը։ Եվ վերջապես ձկներ, նոր ծանոթություններն ու կապերը հանգիստ կընթանան, անկաշկանդ, ինչպես արտաքինից, այնպես էլ բովանդակությունից, եթե դուք ամուսնացած չեք, ապա ևս մեկ անգամ հնարավորություն է ընձեռվում գտնել համապատասխան զույգին։ Սպասում է սիրախաղ կամ երեկույթ, չգիտեմ սիրախաղն ու երեկույթը իրար հետ ինչպես են շատ անմիջական կապվում, բայց երևի իսկապես երեկույթի ժամանակ կսպասվի սիրախաղ։ Այսպիսին այն հուշումները աստղակերպի մյուս վեցնյակի համար և առհասարակ այսօրվա հետ կապված մեր օրը տրամադրելու առումով։ Բնականաբար մենք մեր հերթին ասում ենք, որ դրանք պարզապես հուշումներ են, իսկ իրականությունը և ձեր կյանքը ձեր ընտրությունների և որոշումների անմիջական արդյունքն է։ Դե Արթուր, ժամանակն է, որպեսզի դու արդեն ներկայացնես մեզ այսօրվա ոչ թե աստղագուշակ, այլ սննդագուշակը, գուշակին ինչ ենք փորձելու այսօր, ինչ ենք համտեսելու այսօր։ Այսօր համտեսել ենք համեղ մրգերի կտրտված աղցան, որի համար արդեն ես վերցնում երկու տեսակի դանակ, մեկը մեր արքայի խնձորն ենք, մաքրելու հենց մեջը մատուցենք, իսկ մյուսը հիմա արդեն մրգերը կտրատենք, սկսենք կիվից, փոքր կտորներ չենք անում, որ չլխկվի, անում ենք ոչ շատ մեծ, ոչ փոքր, այսպեսի կտորների ենք վերացելու, նույն կերպով այս մյուսը, հոպ, նույն էլ սա։ Արդյոք մրգերը կտրելիս չեն փչանում, չեն կորցնում իրենց հատկությունները։ Չէ, նայած եթե սուր դանակով այդ կտրատում, ոչ, եթե պարզ արդեն այդքան էլ սուր չի լինում դանակը, արդեն այսպես ասած տանջամահ են լինում, իսկ եվ այդ ժամանակ արդեն բոլոր հյութերը դուրս են գալիս և համեղ չի ստացվում, իսկ եթե դանակը սուր է։ Ունես նկատառում հիմա մրգերից որոնք են արդեն, որ տեղական են, հա, արդեն ասունացել են, ներմուծված չեն։ Փոքր խնձորները, դե շլորները արդեն պարզ է, ծիրանել կա, միջալոց ես նկատել եմ ցոգոլ չկա ընդհանրապես։ Արդեն ցոգոլ շատ հազվադեպ տեղին, որ կարող եք ցոգոլ ճարել, արդեն ծիրան է հասել, երևի թե արդեն էլ ցոգոլի ժամանակը չէ լինի։
Հիմնջալած մի քանի օր առաջ ձմերուկ են հյուրասիրել, փորձեցի, շատ ձմերուկ։ Ձմերուկ։ Այո։ Տեղական։ Չեմ կարող ասեմ, տեղական էր թե չէ։ Ես որքանով գիտեմ, ձմերուկները հիմնականում Թուրքաստանից են ներմուծում։ Բայց համը ոնց որ լիարժեք օգոստոս ամսվա ձմերուկ լիներ, ընդհանրապես տարբերություն չկար։ Վախենալով էի սկզբից փորձում, իսկ հետո փորձելուց հետո պարզեցի, որ չէ, լավ է, համեղ էր։ Իսկ ինչու պետք է վախենանք։ Դե մի քիչ որ ներմուծված է իր սեզոնը, չի մի քիչ ամեն կերպում մի փոքր վախենալ է, որովհետև եթե ժամանակից մի բանը ժամանակից շուտ ես փորձում, կարող է ոչ ճիշտ եղանակով պատրաստված լինել և Իդեպ, երբ խոսում ենք ցոգոլի մասին, հա, դա պարզապես մի ձև է, վիճակ է մրգի, որը որ մեզ հաճելի է իր թթվաշության պատճառով, թե իսկապես նա այդ հատվածում, Ձիրանը այդ հատվածում ցոգոլային վիճակում որոշակի կերպով առողջարար է կամ ինչ-որ բանի համար։ Առանձնապես առողջարարության մասին չի խոսքը գնում, պարզապես այն մարդիկ, ովքեր ուզում են ժամանակից շուտ եկամուտ ստանան, և չեն ցանկանում սպասել, որ Ձիրանը հասունանա, ու շատ ժամանակ նաև մարդիկ գիտակցելը, որ վերջին ժամանակահատվածում կարկուտներն են շատ լինում, հա, գոնե այդ տեսքով փորձում են այսպես ռեալիզացնել, բայց կարծում եմ շուկայում առկա ցոգոլները հաստատ այն, ուրեմն, գյուղմթերքի մշակողներին չեն, ովքեր միտված էին այդ ամեն ինչը վաճառել արդեն Ձիրանի տեսքով, որտեվ այդտեղ եկամտաբերությունը էլ ավելի բարձր է, բայց ցոգոլի այդ ժամանակահատվածում առողջարարության մասին առանձնապես երևի խոսելու կարիք չկա։ Իդեպ, Հովհաննես, մինչ Արտուրը կտրատի ելակը, եւս մեկ նյութ հանդիպեցի, որի մասին կցանկանայի հայտնել, այ նախորդ շաբաթվա մեջ հիշում ես, խոսեցինք այն մասին, որ առանձնավորը իր վերջին հարցազրույցի ժամանակ նշել էր, որ իր ցանկություններ հայտնել օրներքը Հայաստանի փոխելու, բայց այդ իսկությունը այդ տեղեկատվությունը հավաստայի նա հարցազրույցներից մեկի ժամանակ պարզապես նշել էր, երբ հայտնել էր իր այդ ցանկությունը, իսկ նախորդ շաբաթվա մեջ արդեն մեծ ասուլիսի ժամանակ գրականագետ Դավիթ Գալստյանը անդրադարձել դարձյալ Հայաստանի օրներքին և նշել է, որ ժամանակն է արդեն հասկանալ և հասկանալ այդ ամբողջ օրներքի էությունը, նրա ծագումը և հասկանանք, որ մենք պարզապես ընտելացել ենք օրներքին, բայց նրա հիմքը այլ է, այսինքն նա վերադարձել է դարձյալ նա ալբանդյանի իտալացի աղջիկա երգ բանաստեղծության, որը որ ոչ մի կերպ կապված չէ և շատ բառեր փոփոխված են ընտեղ, որպեսզի հարմարեցվեն օրներք լինելուն, և այսպես իր այդ ասուլիսի ժամանակ նշել է, որ մերոնք դարձրին սա օրներքի բնագիր կանանչյանի երաժշտությամբ, որն իտալական սրճարանային երաժշտության մոտիվներով գրված մի բան էր, այսինքն կանանչյանի երաժշտությունը ևս այդքան էլ մեծ գնահատական չի տրվել, իդեպ այդ ասուլիսի վերջում առաջարկ է հնչել օրներք կազմել պոլսեցի երգահան Գաբրիել Երանյանի «Առ Հայաստան» բանաստեղծության հիման վրա, որտեղ որ առաջին տողերը սկսվում են Հայաստան երկի դրախտավայր տողերով, և հենց նա էլ գրի երաժշտությունը երգի, իդեպ Գաբրիել Երանյանը հայտնի է «Կիլիկիա» երգի հեղինակմամբ, ական հաջող տարբերակի երգի, հայտնի այդ հեղինակմամբ, բայց կարծում եմ, եթե թույլ տաք, իհարկե այսպես անձնական նկատառումներ անեմ այս թեմայի վերաբերյալ, չեմ կարծում, որ օրներքը պետք է հաճույք պատճառի կամ դուրեկան լինի գրեթե բոլորին, ամեն դեպքում դա երաշտություն չէ, ոգևորը դա նույնպես հոգեբանական խնդիր է, կան մարդիկ, ովքեր կոգևորվեն անկախ երաշտության հնչողությունից և այլ երևույթներից, իհարկե երաշտությունը պետք է որ համապատասխանի, բայց այնուամենայնիվ եթե խոսակցություններ կան և կան դժգոհություններ, ուրեմն ինչ որ մի բան կա, այսինքն ինչպես ասում են, չկա ծուխ առանց կրակ, և եթե առասարակ պետք է փոխեն կամ միտված են այդ հարցի շուրջ քննարկել և ինչ-որ բան փոխել, կարծում եմ այ հիմա դրա ճիշտ ժամանակահատվածն է, քանի որ եթե անցնի ևս մի քանի տարի, հա, դա արդեն այդքան էլ ակտուալ չի լինի, որտեղ մի ողջ սերունդ արդեն ևս մեծանում է, ես նույնիսկ տեսա
հանրային քննարկումների ժամանակ, ուրեմն ներկայացուցիչներից մեկը շատ ճիշտ արտահայտություն թույլ տվեց, նշելով, որ այսօրվա երիտասարդները, թե նոր սերունդը, այլ ավելի այսպես լուրջ եւ ավելի ոգևորված է ընդունում այսօրվա օրտներքը, քան մարդիկ, ովքեր ծնվել եւ դեռեւս մեծացել են խորհրդային միության ժամանակահատվածում։ Ինչևէ, եթե լինի այնպիսի ալտերնատիվ տարբերակ, հա, որը կարծում եմ կոգևորի ողջ հայությանը, ողջ համա ոչ միայն Հայաստանում, այլ ինչու՞ չէ, նաև ողջ աշխարհում, հա, ապա փոփոխություններ այդ դաշտում կատարելը կարծում եմ այդքան է բացասական եւ ուի չեն։ Կարելի է ինչ-որ մի բան մտածել, բայց եթե կրկնում եք, լինի իսկապես արժանի փոխարինող մի երաշխիք։ Մի բանի հետ ես իսկապես այս դեպքում համաձայն եմ, որ մենք պարզապես ընտելացել ենք եւ պետք է մի պահ արադառնանք հենց ակունքներին, հասկանանք, թե ինչ հիմքով է այն առաջացել եւ արդյոք դա արժանի հիմք է։ Շատ ժամանակ, եթե նկատել ես, հա, Արթուր, ոչինչ, որ մենք քո ժամանակից էսպես խլում ենք, որտեւ ես որքանով հասկացում եմ, այս պրոցեսում դեռևս կտրտման գործընթացն է գնում, այն բաղադրիչների։ Շատ ժամանակ երկրները կամ օրինակ, չգիտեմ, ինչ-որ մրցումների ժամանակ, հա, միջազգային, երբ որ հնչում է մեր ազգային օրհներգը, այդ կատարումը լինում է ոչ այդքան հաջողված եւ ոչ լավագույն տարբերակով, չի պահպանվում, ասենք, տոնայնությունը, ընտրված գործիքների համապատասխան ցանկը, ռիթմը, եւ դա երիտե պատճառ հանդիսանում որոշ մարդկանց մոտ, որ կողնակցություն չեն հայտնում, ճիշտ հակառակը դժգոհություն են հայտնում ազգային օրերի վերաբերյալ, բայց թողնենք այդ հարցը նույնպես մասնագետների, չգիտեմ ովքեր են մասնագիտացված այդ առումով առասարակ, բայց քանի որ խոսքը գնում է ազգային օրերի մասին, երիտե ժողովուրդը նույնպես պետք է իր կարծիքն ու կողնակցությունը հայտնի, եւ կրկնվեմ, եթե լինի արժանի, ուրեմն, տարբերակ, այո, կարելի է այդ դեպքում արդեն քննարկել, դարձնել հանրային քննարկման առարկա, այլ ոչ թե օրինակ որևիցե մի անձի կամ նախարարի հրահանգով, հա, նույն մշակույթի նախարարը, թե չգիտեմ, որևիցե մի նախարարի հրահանգով պարզապես որոշվի եւ փոխվի, այդպես բնականաբար չի կարելի։ Ես այլևս անհամբեր եմ տեսնելու, թե ինչ է Արթուրը այնտեղ իրականացրել։ Այո, գնում եմ օգնության։ Մեր բոլոր բաղադրիչները կտրատել ենք, արդեն վերջացրին։ Սրանք ավելորդ բաղադրիչներ են, Արթուր։ Ավելորդ են, քեզ համար հատուկ։ Հա, հա, նկատում եմ, որ օգնության համար են թողնված։ Ինչ? Շաքարի փոշի։ Ընդհանուր որ հյութալի միջուկ է այստեղ Արթուր ինձ թողել։ Լավ, քանի որ բոլորը տաղավար այդ հատվածում եք, ես էլ գամ եմ, ես որքանով դարչին, ես ճիշտ եմ կռամ, սապսե։ Այո։ Եվ անում ենք մի փոքր աղացած դարչին։ Դուք կարող եք, եթե մեղրի սիրը արեք, մեղր անեք, նույնը ես հիմա մի փոքր դարչինի աղացած փոշի կանեմ։ Ահա։ Ահա։ Բավական է։ Եվ վերջ, այդ շաքարի փոշին ավելացնեմ։ Բայց չէ, դու դարչին ես սա միջոցը։ Չէ, այսօր այսօր դրա օրը չի։ Խառնում ենք շաքարի փոշին, ավելի հյութալի լինի։ Իդեպ մրգեր ուտելը ամենահարմար, մրգեր ուտելու ամենահարմար ժամանակը դա հենց առավոտյան ժամանակահատվածն է, մինչև 3-4 այդ ժամանակահատվածում ավելի ակտիվ, ինտենսիվ կերպով է օրգանիզմը մարսում հենց այսպիսի առավոտյան, ասացի իրանի։ Այո, բաղ առավոտյան, մրգերը հատկապես խնձոր, ելակ, այն ինչ որ այս սեզոնին է ավելի շատ համապատասխանում։ Լսեմ քո հիմնավորումները, Հովանես։ Հիմնավորում չկա, ցանկացած բժշկի հարցրու, ինքը քեզ կասի, վաղ առավոտյան, հատկապես գաստրոէնտերոլոգները եւ դիետոլոգները վաղ առավոտյան միրգ ուտել ընդհանրապես չեն խրախուսում։ Դա եթե ունեք ստամոքսի խնդիր, ինչ խոսք։ Այսպես լսում ենք գույները, այնպես ենք անում, որ գեղեցիկ լինի, կանաչ, կարմիր, որ պարզ երևա, ավելի շատ։ Արթուր, բայց չասացիր, գիտես։ Ինչը։ Կան մրգերի այնպիսի համադրություններ, որոնք որ համեղ չեն։ Համեղ չեն։ Ես չգիտեմ, ես մրգերի սիրահար եմ, ես մրգերի սիրահար եմ, իմ համար բոլորն էլ համեղ են։ Ոչ, ոչ, դրանց համադրությունը, օրինակ, անանասը, չգիտեմ, ինչի հետ, մալինայի հետ։ Ոնակ նույն բանանը խնձորի հետ չեմ կարծում։ Ազնվամորին եւ անանասը համար։ Չէ, եթե
եթե ինքը սովորականի պես ուտեք, եթե ինչ-որ բան չավելացնեք հետը, կարող է թթվաշը քաղցրի հետ այդքան էլ համեղ չլինի, բայց օրինակի համար դերեմ հենց մեր աղցանը, ինչի համար ավելացրինք շաքարի փոշի եւ դարչինը, որ ընդհանուր համերը բայց չի կոտրում հիմնական մրգի համար այ դարչին ու շաքարի փոշի։ Չէ, եսեք փորձեք կասեք, որ չի փոխում։ Պաստոր, ինչպես որ համեմում ենք բանջարեղենը աղով, պղպեղով եւ այլ տարտեսակ համեմունքներով, այդպես կարելի է համեմել նաեւ մրգերը։ Հովանես։ Չէ, չի կոտրում։ Այսպես եղեցիկ մատուցում։ Հակառակ ընդգծում ա։ Լիարժեք համերը բոլորը մեկը մեկին ավելի լավ են տալիս, համը եւ ավելի համեղ է ստացվում։ Ինչ էր անվանումը։ Արքայ խնձոր զամբյուղով։ Զամբյուղով։ Գերազանց տարբերակ է, կարծում եմ, հատկապես սրճարանների համար, եւ եթե տանը հյուրեր եք ընդունելու, սովորաբար եթե նկատել եք, հա, այսպես մի հետաքի սովորություն կա, հյուրերի համար նախապես կտրատում են մրգերը, եւ որպես կանոն մրգերի մեծ հատվածը պարզապես մարդիկ չեն ճաշակում, հա, մի որոշման։ Եւ այդ մրգերը ստիպված եք լինում արդեն կամ աղբնակել, կամ թթվում են։ Սա կարծում եմ այդ նույն օրվա ընթացքում, եթե չօգտագործված մրգերը, հա, արդեն եթե հյուրերը քիչ-ինչ ավելի երկար են ձեզ հետ միասին նստում, կարծում եմ չօգտագործված մրգերը կտրատված նրանց հետ միասին կարող եք այսպես կտրատել, եւ երեկոյան արդեն սուրճի համար անմիջապես, սուրճի սեղանի համար շատ լավ տարբերակ է աղցանի, հատկապես այս ապսեի տարբերակը, եթե երկու մասի եք կտրատում, երկու տեղով կարող եք հյուրասիրել ձեր հյուրերին։ Իսկապես շատ համեր է ստացում, գաղտնիքներ շատ լավներ։ Նշի, դարչին եւ դարչին եւ շաքարի փոշի։ Այսինքն սա պարզապես կտրատված մրգերի տարբերակ չէ, բավական հետաքրքիր։ Կարող եք անանուխ նաեւ կտրատել, եթե ունեք ձեռքի տակ։ Ես այս բայդրությամբ ձեռքի տակ ունեի սա եւ կտրատեցի եւ հետաքրքիր տարբերակ։ Լավ, կարծում եմ ժամանակն է մենք անցնենք գովազդի, այնուհետև երաշտական տեսարանը, որտեղ տաղավարում հիմա տղաները աշխատում են, հերոստատիկաներն են նայում են, ինչպես ենք մենք այս ամենը ճաշակում, երաշտություն այս պայն, ներսում գովազդ, այնուհետև երաշտություն, իսկ տղաներին ասենք համեցեք։ Շարունակենք հաղորդումը, և հաշվի առնելով այն հանգամանքը, որ վերջին ժամանակահատվածում շատ ենք խոսում երկու, չէ, ներ երեք երևույթից, եղանակից, առողջությունից և սպորտից, առհասարակ եկեք անդրադառնանք այդ երկրորդին, առողջությանը, երեք ամենակարևոր բաղադրիչներից երկրորդին, կրկին առողջությանը այսօր անդրադառնալու, այդ տարիներ շարունակ լսել եմ, շատ եմ լսել, հա, շատ են անդրադարձել այդ ուրեմն աղի հանքերին, ես սկզբից կենցաղային լեզվով ներկայացնեմ, հա, որտեղ մարդիկ ինչ-որ բուժումներ են անցնում, ու առհասարակ առօրյայում, եթե որևիցե խնդիր չես ունենում, հա, ինչ-որ մի բան հետ կամ առողջություն չես ունենում, չես պատկերացնում ինչի մասին է խոսքը գնում, բայց երբ որ դրա կարիքը արդեն լինում է, հասկանում ես ինչ է իրանից ներկայացնում, այդ ամեն չէ լավ խորն է սկսում ուսումնասիրել, եկեք մենք նույնպես անդրադառնանք այսօր այդ թեմային, ներկայացնեմ մեր այսօրվա հյուրին, մեր հյուրին կարելի Անուշ Ոսկանյանը, հանրապետական անձավաբուժության կենտրոնի անձավաբուժության կենտրոնի տնօրեն։ Անձավաբուժական կենտրոնի տնօրեն։ Մի քիչ բարդ է հնչում անձավաբուժա, այո, տպավորություն պետք է լիներ, որ պետք է ասել աղի կամ ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ հորի հետ կապված, հա։ Լավ, ինչ է իրանից ներկայացնում այս արտահայտությունը, եկեք այդտեղից հասկսենք։ Հասկսենք, ուրեմն հանրապետական անձավաբուժական կենտրոնը դա ոչ դեղորայքային բուժման մեթոդ է, կենտրոնում իրականացվում է ուրեմն ոչ դեղորայքային բուժում, որը գտնվում է մեր ավանի աղի հանքի ուրեմն տարածքում 235 մետր խորության վրա տեղակայված է մեր բուժարանը։ Նա գտնվում է ուրեմն աղի հանքում։ Անձավաբուժարան է կոչվում, որովհետև ինքնին երևույթը անձավաբուժության շատ հնուց է դեռ գալիս 19-րդ դար, 20-րդ դարի կեսերին մեր մոտ ավելի էսպես զարգացավ, հա, անձավաբուժությունը, սպելիոթերապիա կոչվում է, այսինքն սպելիո դա հանք, հա, հանքի բուժում, բայց մեր մոտ դա աղի հանքում է կատարվում։
որովհետև մյուս անձավներն էլ ունեն բուժական ինչ-որ ազդեցություն։ Այստեղ զուտ միայն աղի առկայությունը չի, որ բուժական ազդեցություն։ Այսինքն աղը ստեղ աղի պարտադիր է, որ շատ ավելի բարձրացնում է էֆեկտիվությունը։ Բայց ինքնին այդ խորությունը, որ նա գտնվում է 235 մետր խորքում, որով պայմանավորված են նրա այդ բուժական էֆեկտը, դա մագնիսական դաշտերի բացակայությունն է այդ խորքում, դա զրոյական ռադիացիոն ֆոնն է, դա կարելի ասել ստիրիլ միջավայր է, որովհետև այնտեղ ինչո՞ւ շնչում այնտեղ, այկնեք, միգուցե մենք հիմա մի շարք հարցեր տանք, հա, որոնք 235 մետր խորությամբ օդը, այնտեղ նախ գործում է աղի հանքը, որտեղ էլ նաև արտահանում են քար աղը, որը որ դուք կարող կաղեք գնել խանութներում։ Մի հատվածը, որը շատ բարենպաստ էր մեր կենտրոնի համար, դեռ 1987 թվականին, ավելի շուտ 85-86 սկսվեց այդ ուրեմն Լենինգրադի հատուկ ինստիտուտի ուրեմն պրոյեկտով սկսեց կառուցվել մեր այդ բուժական հատվածը, որը որ տրամադրվեց մեր առողջապահության նախարարությանը եւ մենք այստեղ սկսեցինք մեր գործունեությունը։ Իջնում ենք այնտեղ սովորական այդ նույն հանքի վերելակով, դե վերելակ մի քիչ սիրուն ասված, որտեղ ինքը կողքերը բաց է, այսպես մի քիչ էքստրեմ վիճակ։ Բայց այո, վերելակով իջնում ենք, շնչում ենք օդով, որովհետև վենտիլացիան շատ ուժեղ վենտիլացիոն համակարգ է այդտեղ աշխատում, որտեղ այդտեղ հանքափորներն են իջնում, նրանք այդտեղից աղ են արտահանում եւ այլն, այսինքն շնչելու խնդիր չկա, հանգիստ շնչում ենք։ Լավ, ինչ ենք բուժում այդ դեպքում։ Բուժում ենք հիմնականում դա բրոնխիալ ասթմայով տարապող հիվանդներն են։ Այսպես, հա, այսպես շատ շնչառական խնդիրներ ունեցող, մասնավորապես ասթմա, ալերգիկ վիճակներ, որոնք որ շնչառության հետ են կապված, փրշտոցներ, բայց նաև այլ ալերգիկ, հա, ուրեմն մաշկային արտահայտությունները, ալերգիաների, երեխաներ, որոնք որ հաճախ են հիվանդանում, դե գիտենք, հիմնականում երեխաները հիվանդանում են, հետևանքը մնում է այդ երկարատև հազը, հազ, բուժում են այդ հազը, այդ վիճակը հաճախ հիվանդացող երեխաներն են նաև այդտեղ, ասում են այդ բուժումը։ Կարող են հաճախել պարզապես պրոֆիլակտիկ, այսպես առանց որևէ խնդրի, դա բնականի, այսպես պրակտիկորեն կիրառելի բան է, թե ոչ։ Պրակտիկորեն չի կիրառվում, որովհետև տեսեք, ուրեմն բուժումը դե խլում է մարդու ժամանակ, առավոտը ժամը 9-ից մինչև ժամը 3-ը հիվանդը գտնվում է այդ բուժարանում։ Եղել են շատ քիչ դեպքեր, բայց ամբողջ կուրսը չեն անցել, ասենք 1-2 անգամ ուղակի հետարկության համար։ Ինչ ասել է ամբողջ կուրսը, այո, մասին խոսքը։ Կուրսը, ասեմ ձեզ, կուրսը դեռ հնուց, եւ որ նոր, հա, մեր բուժարանը ստեղծվեց, սահմանվեց, որտեւ ինքը մի քիչ էպես առողջարանային բուժում, այսինքն սուր վիճակում հիվանդները այդտեղ չեն իջնում, սուր ասթմային նոպայի ժամանակ, այս սրացման ժամանակ չի։ Դա ավելի վերականգնողական process է, ինչպես նաեւ բոլոր այդ առողջարանային վերականգնման process-ները հիմնականում 20-ից 24 օրեր, հա, այդպեսի։ Դրա համար մեր մոտ եկավ այդ 20 օրվա, հա, կուրսը, որը որ 20 անգամվա իջեցում պետք է լինի, այսինքն ամեն օր պետք է հիվանդը իջնի, 6 ժամ մնալուց հետո բարձրանա, գնա տուն, հաջորդ օրից գա, այդպես 20 անգամ պիտի հավաքվի։ Այդ 20 օրերը պետք է իրար հաջորդեն անպայման, թե ինտերվալներ։ Այո, ընդհանրապես երբ որ կուրսը անցնում է, ցանկալի է, որ դա հաջորդի, որովհետև օրգանիզմը տեղի են ունենում փոփոխություններ, որոնք որ այսպես կուտակային, հա, ձևով այսպես կուտակվում են, եւ հետո կուրսը ավարտելուց հետո դեռևս հաջորդող առաջի, երկրորդ, երրորդ, մինչեւ 6-րդ ամիս մենք նկատում ենք աճ այդ իմունային, որտեվ ինչու՞ նա էֆեկտիվություն, ինչով է էֆեկտը, ինչու՞ է, հա, այդպես լինում, որովհետև տեսեք, հիմնական բրոնխիալ ասթման եւ այդ բոլոր այդ ալերգիկ հիվանդությունների հիմքում ընկած են իմունային եւ հորմոնալ դիսբալանս, ընդհանրապես մարդու օրգանիզմը շատ հավասարակշռված, հա, մարմին է։ Հիմա երբ որ այդ խախտումը լինում է իմունային համը, ոչ թե շատ հաճախում է թույլ իմունիտետ, թույլ իմունիտետի խնդիր չի, ուղղակի իմունային համակարգը այլ տեսակ է պատասխանում ինչ-ինչ գրգռիչներին, իսկ գրգռիչները մեր կյանքում այնտեղ չկան գրգռիչներ։ Այնտեղ չկան գրգռիչներ, բայց դրա շնորհիվ չի, դա տեղի ունենում այդ բոլոր գործոնների, որ ես նշեցի, հա, այդ ռադիացիան, այդ միջավայրը, աղի, նաև այդ դիսպերսված աղի աերոզոլը, որը որ նա ներշնչում է, եւ դրա շնորհիվ տեղի ունենում իմունային համակարգի բալանսավորում, այսինքն օրգանիզմը ինքնին սկսում է հաղթահարել իր այդ վիճակը։ Դրա համար երեխաների մոտ դա շատ ավելի էֆեկտիվ է, ինչի՞։ Այդ էլ ասեմ, որովհետև երեխաների մոտ նոր է ձևավորվում իմունային համակարգը, այսինքն երբ որ երեխան աճում է մինչև հասունացման շրջան, իր մոտ ձևավորվում է իմունային եւ հորմոնային այդ ստատուսը։ Այդ ժամանակ անձավաբուժությունը շատ ավելի էֆեկտիվ է, որովհետև նա կարողանում է շտկումներ կատարել, հա, իմունիտետի ձևավորման մեջ։ Այ
երբ խոսում ենք իմունիտետ վերականգնելու մասին, հետաքրքիր է, երբ վերականգնվում է, հնարավոր որ որոշ ժամանակ հետո դարձյալ մարդը գա այն նույն վիճակին, որում որ այդ է։ Հա, եթե ասեք, ուրեմն ես ոչ թե խոսեցի իմունիտետի վերականգնելու, այլ իմունիտետի հա ճիշտ ձևավորվելու։ Հիմա երեխաների մոտ, երբ որ այդ անձավաբուժության կուրսերը լինում են պարբերաբար, ընդհանրապես ասում ենք ցանկալի է, որ 3 կուրս անցնի, հա, ասենք տարին մի անգամ 3 կուրս երեխան գա, որպեսզի այդ իմունը իհարկե շատ ավելի ցանկալի է, որ դա տեղի ունենա մինչև հասունացման շրջանը եւ այդ պերիոդում, որից հետո արդեն իբրե իմունային համակարգը ձևավորվի, ավելի հեշտ է։ Եվ այո, այս դեպքում մենք խոսում ենք առողջացման մասին։ Իսկ մյուս դեպքում, տեսեք, սուր բրոնխիալ ասթմա, այսինքն ծանր, ոչ թե սուր, այլ ծանր բրոնխիալ ասթմայով տարապող անձինք, ուղղակի, այո, նրանք ունենում են թեթևացած շրջան, նրանց մոտ նոպաները շատ ավելի հեշտ են կանգնեցվում, ռուսերեն ասում են կուպիրույց, նա, լավ, ընդհատվում են, ավելի երկարում է այդ դաթարի շրջանը, այդ ռեմիսիայի շրջանը, բայց լավացման մասին, որ այլևս բրոնխիալ ասթմայով հիվանդ չի, այդպես չենք ասում։ Ընդհանրապես բրոնխիալ ասթման դա ոչ թե հիվանդություն է, որը որ պետք է բուժել, այլ դա վիճակ է, որը որ հսկողություն, դա պիտի հսկվի, հա, ամբողջ կյանքի ընթացքում անձը պիտի իմանա ինչ որ բաներ, որ պիտի անի կամ չանի, դեղորայքային, կենցաղային եւ այլն եւ այլն։ Մի քանի հարց։ Այո, հա։ Կարող եք հումորով վերաբերվել հարցին, բայց այնուամենայնիվ կարծում եմ մարդկանց համար, ովքեր այ գալիս են այդ պրոֆիլակտիկ կամ բուժական պրոցեսն անցնելու համար, դրանք ակտուալ հարցեր են։ Ինտերնետ հասանելիություն կա այնտեղ։ Այսինքն մարդիկ առավոտը ժամը 9-ից մինչև ժամը 3-ը ստիպված են լինում։ Այո, այնտեղ հեռախոս է, պատկերացրեք 235 մետր խորությունը, այնտեղ հեռախոս էլ չկա։ Եվ այնտեղ լուսավոր։ Ինչ են անում այդ ժամանակ հատվածում, հա մարդիկ։ Տեսեք, ուրեմն տարածքը շատ մեծ է, ափսոս որ եթե ինչ որ ես լուսանկարներով տեսա, դիտեցի, տեսա այնտեղ մարճակալներ են դրված այսպես։ Այո, ուրեմն ինքը մեծ տարածքը շատ մեծ է, 4000 քառակուսի մետր տարածք է դա։ Զբոսանքի այսպես ուրեմն գալիրեաներով եւ հիվանդասենյակները, որոնք որ հենց փորված են աղի խորոչների ներսում, հա, ուղղակի երկու մահճակալա դրված, մի փոքր այսպես, հա, այնքան որ հիվանդը, որտեղ կա հանգստի ժամ, որ երկու ժամ հիվանդները պետք է պարկեն, հանգստանան, հիմնականում դիմադրում են, բայց քնում են, ինչի, որովհետեւ այնտեղ CO2-ի մակարդակը մի փոքր բարձր է եւ դա ունի քնածնող, հանգստացնող, հա, ազդեցություն։ Բնականաբար, հենց դրա մասին խոսում, զուրկ է բոլոր այն ազդագրգռիչներից, որոնք որ կան վերգետնյա պայմաններում, ձայներ, ինտերնետ, չգիտեմ ինչ։ Մի դեպք ենք ունեցել, մի հատ հիվանդ որոշեց, որ ինքը պիտի հեռուստացույց իր այդ բերին դեղ եւ ինչու՞ սա։ Բերեց, հա։ Բերեց, 2 օր հետո ինքը ահա որ ներվայնացավ այդ հեռուստացույցից։ Ու էլ հա։ Ավելորդ ինչ որ գրգռիչա, որը որ այդ պայմանը։ Այսինքն մարտիկ այդ ժամանակ հատված է կարող են զբոսնել, այսպես տերեն կուր կոչված է, հիվանդները քայլում են բավականին երկար։ Երկրորդ հարցը, ինտերնետ չի գալի, բայց նոթբուքով անես այդ շատ է, թող չլինի էլի այդ ժամներ, հատկապես երեխաների համար, որոնք որ գիտենք ինչա կատարվում, հա, երեխաները տներում նոնստոպ այդ iPad, iPhone վիճակը, դուք պատկերացնու՞մ եք, որ այդ 6 ժամը ծնողը շնչում է, որտե՞ղ ստիպված չի ասելու մի արա, այլ պիտի անի, չկա նոթբուքը, կարող են իջացնել, բայց իմաստը չկա, ֆիլմն այն Զբաղվում կա, մի խոսքով։ Տեսեք, զբոսնում են։ Ուրեմն այնտեղ տենիս կարող են խաղալ, այնտեղ ուրեմն Այսինքն կա զբաղվում։ Կա զբաղվում, բժշկի համայց, իրարից նստում են, խոսում են հիվանդները, երեխաները հատկապես, նրանք խաղում են, շատ ուրախ են ասնում ժամանակը։ Բնականաբար երկրորդ հարցը ուղղված է անվտանգությունին առասակ, հա, շատ հետաքրքիր է, հատկապես երբ որ դիտեցի այդ լուսանկարը, հա, որտեղ եղտում երկու մահճակալ էր եւ այդ սենյակը մոտ 25 քառակուսի մետր կամ քիչինչ ավելի փոքր, ամբողջապես այսպես փորված տարբերակ էր, առանց ինչ-որ լրացի սյուների, այո, շրջապատված էր, նու պատերը ամբողջությամբ աղից էին, հա, հատակը առաստաղը աղ է, աղը շատ հարց է առաջանում, հա, չի ասի որ ահասարսուր է պատկերը, բայց այնուամենայնիվ մի դեպք ունեցել ենք, մի մարդ, ուրեմն մենք աշխատում ենք արդեն 1987 թվականի մայիսից 30 տարին լրացավ, մի հոգի եղավ, որ հաջորդ օրը էլ չեկա, որտեվ վախեցավ, դեռ մենք սյուներ ունենք էլի։ Չէ, վախեցավ, այսպես սյուներ կան, ի վերջո ինչ որ տեղեր կան, հանկա որը որ պահելու համար է, հա, այս սյունը, դե այդ շերտը, հա, ներքի շերտերը նրանք տարիների ընթացքում տեղաշարժում են, այս սյունը մի քիչ այսպես թեքվել էր, ասեց, օ, ու էլ չեք ապ, շատ անվտանգ է, ինչու եք համարում, այսինքն որովհետև շատ կարծեր կա, բան ունի աղի, հա, աղը ինքը, եւ դա իսկ ինչ վերաբերվում է մեր անվտանգության այնտեղ գտնվելու, նախ այդ հա վերելակը ամեն օր անցնում է ստուգում, ամեն օր պարտադիր, այնտեղ օր չկա որ բաց թողի, այդ ամեն ինչը կազմակերպում է ուրեմն աղի կոմբինատը, աղի
հանքի, հա, ուրեմն անձնա, կազմը եւ այլն։ Ընդհանրապես նրանք են մեզ սպասարկում։ Կարելի է ասել, որ սա եզակի մեխանիզմներից է, երբ որ մի արտադրական ընկերություն, այն էլ ում կարծունաբերության մասին է խոսք, նաև իր մեջ պարունակում է գիտական կետրոն բուժական։ Հա, աղի հանքի ուրեմն տնօրինությանը, որովհետև դրանք երբեք ոչ մի խոչընդոտ, մենք միշտ իջել ենք, մենք միշտ շատ հանգիստ աշխատել ենք եւ տեսեք, չի աշխարհում կան անձավաբուժարաններ, մենք միակը չենք։ Առաջինը դա Ուկրաինայի Սալոտվինա քաղաքում գտնվող, հա, անձավաբուժարան։ Նմանատիպ է, հա, անալոգն է, թե։ Հա, մերը բայց իհարկե ավելի լավն է։ Այո, այո, այո։ Չէ, այնտեղ կարծեմ 300 քանի մետր էր, բայց հիմա դա չի աշխատում։ Հիմա ինքը չի գործում, որովհետև դե ինչ որ կարծեմ ջուր էր լցվել, չի աշխատում սալոտն այն ձավաբուժարանը։ Մերը ինչով է տարբերվում, որտեւ մեր նախ կոմֆորտը շատ, հա, կոմֆորտային է մարմնի համար, որտեւ ջերմաստիճան այդտեղ կայուն է 19-20 աստիճան կլոր տարի։ Այդ նաև շատ ուրեմն էֆեկտիվ է։ Լավ, մի պատահենք գովազդով, որից հետո կշարունակենք, եթե ունեք հարցեր, կարող եք դրանք ուղղել մեր Facebook-յան էջի միջոցով, մենք աշխատում ենք հարցանց համեցեք։ Լավ, շարունակենք։ Վերադարձենք եւ այ հետաքրքիր կան այլ հանքեր, որոնք որ աղիչ են եւ որոնք որ դարձյալ անձավաբուժության մեջ են մտնում, այլ բաներով են հարուստ եւ այլ դեպքերում են օգտակար։ Չէ, տեսեք, կան այլ այլ հանքեր կան, վերջերս հենց Վրաստանում իրենք որոշեցին, որ բայց դա հանք չի, խորքում չի ինքը գտնվում, այլ վերգետնյա, ուրեմն քարանձավ, հա։ Ես չգիտեմ ինչպես են նրանք պատկերացնում, էլի իրենք բուժելու են բրոնխիալ ասթմա, ալերգիկ հիվանդություն եւ այլն, որովհետեւ որոշել են, որ այնտեղ շատ բարենպաստ պայման է, եւ հիմա իրենք այնտեղ պատրաստվում են բացել սպել անձավա բուժարան։ Բայց աղի հանքի դարձա։ Աղջի սովորական քարանձավա, եւ տեսած կլինեք երեւի, աֆոնի է, հա, քարանձավը, խոնավ եւ շատ խոնավ է այնտեղ, խոնավությունը շատ բարձր է եւ այնտեղ կան բորբոսասնկեր, բայց իրենք որոշել են, որ այնտեղ կարող են ուրեմն կազմակերպել անձավաբուժություն։ Վրացիներն են որոշել դիմելով համապատասխան։ Եվ մենք այստեղ մեզանում լրացիչ խթան է դիտի անձը։ Մենք այստեղ մեզանում քանի այդպիսի անձավաբուժարան ունենք։ Մեկ իհարկե։ Այդ մեկն է։ Միակ մեր աղի այդ ուրեմն շերտը ինքը շատ հսկայական է Երևանի ամբողջ, հա, ուրեմն տակ ընդերքով դա աղի։ Ճիշտ է, որ քաղաքում փորձեր են կատարվում ստեղծել այդ։ Փորձեր չեն։ Ասեք, դուք ասեք, ես որ կանոն դեմ, տեսեք, հիմա դե վերջերս եւ միշտ էլ երևի միշտ փորձում են ինչ որ ոչ դեղորայքային մեթոդներ բուժման, եւ այո, կան, հիմա քաղաքում կան այսպես կոչված գալո սենյակներ, աղի սենյակներ են կառուցվում, եւ պոլիկլինիկաներ կան, որ կառուցել են եւ առանցին կան գալո սենյակներ, որտեղ որ անցկացում են նույն խնդիրների բուժում։ Չէ, նույն պրոցեդուրան բնականաբար չի փաստորեն ստացվում, որովհետեւ ես ուզում պատկերացնեմ ինչ ենում, աղը բերում են, լցնում են ինչ-որ սենյակի մեջ։ Ուրեմն պատերը պատվում են այդ աղով, ջերմակ։ Այստեղ գիտեք տարբերություն, նախ եւ առաջ դա այդ խորը, նա երբեք չի կարող ապահովել այն գործոնները եւ այդ ազդեցությունը ընդերքում չի ստացվի։ Բակտերիալ ֆոնը չի ստացվի, որտեղ 235 մետր խորության այդ էֆեկտը, զրո ռադիացիա եւ մագնիսական դաշտեր եւ կայուն ջերմաստիճանը կարող է եւ ստացվի, բայց այստեղ ավելի գալոսենյակներում տեղադրվում են հատուկ սարքեր, որոնք որ այդ աղի աերոզոլը ուրեմն արցակում են օդ, հա, այսինքն այստեղ ինգալացիայի ավելի process է տեղի ունենում, ուղղակի շնչում է հիվանդը գտնվել այդ սենյակում։ Մեր մոտ ինգալացիան չի կարևորը, կարևորը ուղղակի այդ միջավայրը։ Այ երբ խոսում ենք այդ պրոցեդուրայի եւ բուժման ցիկլի մասին, նշեցիք, որ 20 օր նրա ռեալ, կան մարդիկ, որոնք որ ունեն խնդիր ու որոնք որ գուցե չունեն ֆինանսական այնպիսի միջոցներ, որ դիմեն այդ ամենին։ Այ հնարավոր է պրոցեդուրան կազմակերպել ընդհատում և արդյոք դա արդյունավետությունը կկործնի թե ոչ։ Չէ, տեսեք, ուրեմն մեր հիվանդների մեծ մասը, մեծ մասը դրանք պետական պատվերով, ուրեմն բուժվող հիվանդներն են։ Եվ կուրսը պիտի լինի առանց ընդհատումների, այսինքն նա պիտի անցնի այդ սեանսներ իրար հետևից 10-15 ամեն օր, բացի շաբաթ կիրակի օրերից։ Իսկ վճարման դեպքում, եթե վճարում են, նույնպես ցանկալի չի, եթե դա իրոք խնդիր է, եթե դա ուրեմն ախտորոշում է եւ ինքը պիտի բուժական, հա, նպատակով է իջնում, ինքը պիտի հաջորդի այդ օրերը։ Հա, լինում են, ասենք, թե որ, ասենք, երեխային են բերում, հատկապես Ռուսաստանից երբ գալիս են, ծնողները 1-2 օր իջնում են ուղղակի հետաքրքրության համար։ Դա, հա, դա բուժական բան չի, բայց դա էֆեկտ չի ունենա, այնպես ինչպես որ նրանք հաջորդաբար գան այդ 10-15-20 օրը։
Եթե խոսում ենք էֆեկտի մասին, հա, ես չգիտեմ որքանով է ամբողջությամբ բացահայտված էֆեկտիվությունը նրան պրոֆիլակտիկան բուժման տեխնոլոգիա, բայց առասարակ ինձ հետաքրքիր է, դուք որպես այդ կենտրոնի տնօրեն, եւ ցեզ կարծիքներ մարդիկ հայտնել են, հա, ինչ կա, ոչ թե ինչն է ազդում, ինչ կարծիքներ կան, այ մարդիկ եկան մի ամբողջական փուլ անցան, ունեին խնդիրներ, հետո տեսեք, ուրեմն լավ արձագանքները, ֆիդբեքները հավաքագրված, հա, որոնց շնորհիվ այդքան էլ ակտիվ չենք հիմա նոր Facebook-յան ինչ որ էջ ունենք, մենք ուղղակի բժիշկներ ենք, էլի մաքուր առանց ինչ որ այդ բաների, բայց պետք է հիմա այս դարում զբաղվել դրանով եւ այդ արձագանքները, հա, հետեւել։ Դե դրա ցուցանիշը գիտեք ինչն է, որ հիվանդները պարբերաբար, ասենք մենք հիվանդներ ունենք տարիներ շարունակ գալիս են։ Ճիշտ է, ինքը ունի այդ ախտորոշումը, ինքը ունի իր բրոնխիալ ասթման, բայց ինքը գիտի, որ երբ որ ինքը այդ իր 10-15-20 օրվա կուրսը անցնի, հաջորդող տարին ինքը իրեն լավ է զգալու։ Եվ դրա համար ինքը հաջորդ տարին նորից է գալիս։ Դա արդեն ցուցանիշ է, որ ինքը իրեն լավ է զգում եւ գալիս է։ Երեխաների պարագայում 1-2-3 կուրս անցնելուց հետո ընդհանրապես լինում է, որ վերանում է այդ ախտորոշումը բրոնխիալ ասթմայով, այլևս երեխաներ հստակ երեխա։ Իհարկե։ Երեխաների դեպքում, քանի որ երեխաների մոտ իմունային համակարգը նոր կառուցվող, ուրեմն նոր, հա, կառուցվող, այսպես մարմին է, որը որ հեշտ է շտկել, ուղղորդել, ճշտել եւ հետո արդեն երեխան մեծ, ռուսերեն ասում են, վրաստայտ իզ աստմայ, մեծանում աստմայից։ Կան հակացություններ, այսինքն մարդիկ, ովքեր այդ չեն կարող առասարակ օգտվել կամ ինչ-որ։ Կան, դե այս ասեցի արդեն սուր նոպաների ժամանակ աստմայի չեն կարող իջնել, դե տեսեք, անձավաբուժությունը ինչպես նաև ցանկացած ուրեմն առողջարանային բուժումը, եւ որ դուրս են գնում, ասենք միտեղ հանգստանալու գույսունի ադապտացիոն շրջան, այսինքն առաջի 5-ից 7 օր ադապտացիայի շրջանը, եւ այդ ադապտացիայի շրջանում մենք գիտենք մի փոքր սրացում է լինում, չէ՞, անպարտադիր չէ, բայց կարող է լինել, որտեղ իմունային համակարգը արձագանքում է այդ նոր գրգռիչներին, այդ նոր միջավայրին։ Հիմա երբ որ սուր վիճակում է, ավելի դա կծանրացնի բնականաբար, դրա համար դա հակացություն։ Հակացություններ են նաև, ուրեմն, սիրտանոթային ոչ բավարարված, ոչ կոմպենսացված վիճակները, հակացություններ են վարակիչ հիվանդությունները, տուբերկուլոզն է հակացություն, կան մի շարք, ուրեմն, դիագնոզներ, եւ կան ուղղակի հակացություն, ասենք ֆիզիկական ինչ-որ արատ, անձ, ասենք, տեսողության խնդիր, հա, ֆիզիկական որևիցե մի բան, որը որ դա, ուրեմն, հիվանդները ընդեղ իջնում են, գլխներին դնում են հայրեն, ինչ են ասում, կասկաներին, հա, կասկա, հա, պաշտպանի, այսինքն դա ինչ որ, հա, անվտանգության, այո, նկատառումներից ելնելով, եւ մինչեւ 5 տարեկան երեխաները չեն կարող իջնել ներքև, նույնպես անվտանգության, եւ ուղղակի երեխաների համար մի քիչ ծանրաբեռնվածությունը մեծ է լինում այդ 6 ժամը անընդմեջ գտնվել այդ ստորին։ Հնարավոր չէ դրեթե։ Այո, տարածքում։ Լավ, շատ հետաքրքիր երևույթի մասին ենք խոսում, անկեղծ ասած, երբ որ խոսում ենք էֆեկտիվության տեսակետից, այնպես չէ, որ դրա մասին երեք ենք լսել, ինչպես ասում են, սարաֆանային, հա, մեթոդով բազմիցս դրա մասին, այո, խոսում են, եւ ես նույնպես համոզված եմ, որ ձեզ մոտ այցելուներ հիմնականում մեկ այլ այցելուից լսված ֆիդբեքով, մանավանդ որ արանքում էսպես նաեւ մատնանշեցիք Ռուսաստանից եկած մարդկանց, ուզում եմ այս թեմային անդրադառնալ, հայ Մոսկվայից ասում են, ու վաժե տամ իջ գալու այդ սպելոթերապիա, ինչի՞ չեք գնում, գնացեք ձեր մոտ, մարդիկ գալիս են, ունենք, մենք ենք մեղավոր, որ չգիտեն, ժամանակը ինձ թվում է շքեթ բաց թողում, բայց ինձ հետաքրքիր է, մենք մնացել ենք ամենը 1 րոպե, վերջին հարցը երևի է, ունենք ինչ-որ մեխանիզմ մշակված այս զբոսաշրջիկներին բերելու այնտեղ, թե դեռևս զբոսաշրջիկներին չունենք, առողջական, չնայած դա, այո, այո, հիմա նոր այդ դառնում է տեսնում եք մոդայիկ, շատերն է զբաղվում, հա, այդ առողջ, հենց այդ զբոսաշրջիկության ուզում ենք նաև մենք էլ դրանով զբաղվել, չունենք դեռ, չունենք, բայց պիտի կապեր հաստատենք, ուրեմն այդ տուր, ինչ են կոչվում, ագենտստվաների հետ, ես հոգտամ այդ գործընթացը չդանդաղեցնել, որտեղ դա հիմնականում, հա, մարավանդ այս ամառվա շրջան այդ առիթը օգտագործելը, շնորհակալություն որ այսօրի կա, շնորհակալություն հետաքիզուցի համար, ու կարծում եմ նրանք, ովքեր գիտեին ամեն դեպքում այս ամեն ինչի մասին, եւս մեկ անգամ տեղեկացան, ովքեր չէ, իմացեք, որ կա Հայաստանում նման մի հետաքրքիր եւ արդյունավետ նաեւ մեթոդ։ Շնորհակալություն եւս մեկ անգամ։ Իսկ մենք կհանդիպենք վաղը նոր անոր հետաքրքիր զրույցներով եւ հյուրերով։ Հաջողություն։ Առայժմ մնացեք բարով։